Kristallayn Hamovjur patmakan aghpyurits. Իշխանությունը պետությունից։ Հրաժարական տվեք։ Ուշ գտեք, հրաժարական տվեք, մանդատը վայր դրեք։ Ձեր նման ոչնչությունների ասել, ես հրաժարական չեմ տալու։ Պարոն Աղաձան, ձեր ասելով պետք է հրաժարական տալ, ժողովուրդ կա, որ իշխանությունը պետք է ասում է, հազարավոր մարդիկ հրաժարական դրությունները ցույց տվեցին, որ ժողովուրդը այլևս ԿՊ-ի չի վստահում։ Խնդրում դուք ձեր հարցադրումների մեջ միավորակ մի մտքի։ Կա տարբերակ։ Ժողովուրդը վստահություն չունի, պահանջեք արտահերտ ընտրություններ։ Գնացեք պետական ճանապարհով, գնացեք ճիշտ ճանապարհով, պահանջեք արտահերտ ընտրություններ, թող ժողովուրդը նորից որոշի։ Չեք պահանջում, որտեղ միանգամից իշխանություն եք ուզում։ Որքով համանդրությամբ նախատեսված գործընթացների արդյունքում եւ հետեւաբար այս բանը որ մանդատը դրեն կասեմ մենք դասը բայց դուք եք վերաբերվում 3 եւ 3 առաջարկվել եք Արցախի հետ կապած նաեւ հա ձեր ծրագրում կառավարության ծրագրում հանուն փրկության իսկ հիմա ասում եք տեսականորեն հնարավոր է որ արցախցիները ապրեն Ադրբեջանի տիրապետության տակ տեսականորեն ով ասել տեսականորեն արդգործ նախարարություն են ասել փոխանցախարարը տեսականորեն ամեն ինչ հնարավոր է Բան Կոստայան ճանաչում եք ճանաչում եք Պարուր Հովանիսյանն է, Պարուր Հովանիսյանն է ասել, նույնը նաև Կոստանյան Վահանն է ասել։ Հիմա իսկ ո՞ր հարցի պատասխանը։ Սեպտեմբերի 19-ին երբ որ սկսեց նորից այս լայնամասշտաբ գործողությունները, երբ լրագրողը կապեր հաստատել ձեզ հետ եւ ճշտել էր թե ինչ եք պատրաստում անել առասրակ այդ բանը ինչ է կան, դուք պատասխանել եք սուրճ եմ խմում։ Ինչ խփի։ Այսինքն այդ պահին դա նման պատասխանը եւ ձեր գործողությունը։ Չի ասում, չի հասկացա, բայց ասում ի՞նչ է կանում այս պահին։ Ես սուրճ եմ խմում, խփի իմ։ Այսինքն հարցի ենթատեքստ ու չեք հասկացել խորությունը։ Տոտալ կպատասխանի։ Իսկ ինչու այսօր Նիկոլ Փաշինյանը ձեր քաղաքական թիմի ղեկավար ինչու այսօր այստեղ չէ։ Նախորդ տարի մենք տեսանք, որ զոհված ինձ արողների քաշ տալով մուտք գործեց երաբուր, այսօր ինչու չեն եկել։ Ես չգիտեմ դա։ Չեք խոսել, ծորաբեր միասին եք դուք գալիս։ Ես շատ բաներ ասենք մենք կատարում ենք կոնկրետ ես կատարում եմ իմ քաղաքի եւ բանի համաձայն պատասխանատվություն ամենիշը